Ողջույն, սիրելի ավականո անդամներ, պարոն քաղաքապետ, ես 10 օր առաջ վերադարձել եմ Միացյալ Նահանգներից, Բոստոն քաղաքից և հանձնեցի քաղաքապետանի բարձր պարգև Բոստոն քաղաքի Երևան երգչախմբի ոսկե մեդալը ձեր շնորհած քաղաքապետանի կողմից և ուզում եմ մի փոքր պատասխան կարդալ նամակի, որը ուղել են ձեզ. Բոստոն Երևանի երգչախմբը 53 տարեկան է և կրում է բարձր Երևանի անունը և նամակ են ուղել ձեզ, պարոն քաղաքապետ, ես հետո հարցս կտամ էլի, թույլ տվեք Բոստոնի Երևան երգչախումբի նվագախաղի բոլոր անդամների և իմ անունից մեր խորին շնորհակալությունը հայտնել ձեզ մեր համեստ գործունեության բարձր գնահատանքի Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով պարգևատրելու համար։ Ասենք որ 53 տարվա երգչախումբ է և հիմնել է հայր օշականը, հիմա շարունակում է իր աշխատանքը հանրահայտ կոմպոզիտոր Կոնստանտին Պետրոսյանը, և սիրով ձեզ հրավիրում են Բոստոն քաղաք, սպասում ենք և հույսում ենք, որ ապագայում դուք առիթ և ժամանակ կունենաք ներկա գտնվել մեր համերգներին։ Մենք ուշադիր հետևում ենք ձեր կարևոր և պատասխանատու գործունեությանը, որպես մեր սիրելի Երևանի քաղաքապետ ողջունում և սատարում ենք ձեզ ազգանպաստ քայլերը մեր քաղաքը ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Մաղթում ենք ձեզ քաջ առողջություն և նորանոր հաջողություն ձեր գործունեության մեջ։ Հիմա հարցս։ Շարունակալ եմ, նախ բնականաբար սա վերաբերում մեր ոչ միայն քաղաքապետին, առաջ տեղ նաև մեր ավականուն և բնականաբար ամբողջ աշխատակազմին քաղաքապետարանի։ Ես իմ կողմից և բոլորի անունից շնորհակալություն եմ հայտնում այդ երգչախմբին բարձր պահելու համար, Երևանի անունը և ընդհանրապես այդ գործունեությունը ծավալելու համար, սա շատ կարևոր է մեր համայնքի համար, Բոստոնյան հայ համայնքի համար, շատ շնորհակալ եմ բոլորին և եթե ստացի, եթե մի օր հաջողվեց, ես հայտնվեցի Բոստոնում, շատ մեծ հաճույքով կուզենամ հյուր գնալ մեր հարազատների մոտ։ Շնորհակալ եմ։ Իսկ հիմա հարցս, պարոն քաղաքապետ, ես Բոստոնում իմացա հայ համայնքից, որ Քեմբրիջը քույր քաղաք է Երևանի հետ երկար տարիներ արդեն, և լինելով կրթության, այսպես ասած, աշխարհի մայրաքաղաք, որտեղ գտնվում է Հարվարդը և Բերկլին և մնացած տարբեր կրթական հաստատություններ, մեծ ցանկություն է հայտնում Բոստոնի համայնքը, որպեսզի համագործակցի քաղաքապետարանը Քեմբրիջ քաղաքի հետ զարգացման ծրագրեր, մշակութային ծրագրեր անեն միասին։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գևորգյանը այստեղ է, մեզ հետ է, հա, երկու բառով կանդրադառնաք, հա, պարոն Գևորգյան։ Եվ ուզում եմ ձեզ հանձնել այս փոքր նվերը, որ ուղարկել է։ Շատ լավ։ Արտաքին կապերի վարչության պետ Դավիթ Գևորգյան։ Շարժունակալ եմ նվերի համար, շարժունակալ եմ, համեցեք պարոն Գևորգյան։ Ավականու հարգարժան անդամներ, ներկայացնեմ, որ Քեմբրիջ քաղաքը մեր ամենահին քույր քաղաքներից մեկն է և ավելեմ, որ Քեմբրիջ քաղաքի հետ համագործակցության համաձայնագրի ժամկետը ավարտվել էր և մենք անցած տարի դեռևս ուղարկել ենք համաձայնագրի նոր տարբերակը, որպիսի հարմար առիթի դեպքում արդեն այն ստորագրենք։ Իհարկե, բարձագույն ուսումնական կրթությունը ուղղակիորեն չի ներառված մեր Երևան համայնքի լիազորությունների մեջ, բայց նաև համագործակցության ծրագրերում, որոնք մենք կնախատեսենք նաև հնարավոր աջակցությունը մեր բուհերի միջև կապ ստեղծելու առումով։ Եվ շատ շնորհակալ եմ, պարոն Գևորգյան։ Երկրորդ հարց ունեք, պարոն Սպիրյան։ Ոչ։ Շատ շնորհակալ եմ եւս մեկ անգամ նվերի համար եւ ջերմ խոսքերի համար։